Դուք դիտում եք կանաչ լուրերը, բարև ձեզ։ Մաշտոցի Պուրակի պաշտպաններին հաջողվեց տեղադրել վրան շուրջօրյա նստացույցի համար։ Այսօր առաջին գիշերն էր, որը երիտասարդ բնապահպանները ու ակտիվիստները անցկացրեցին Պուրակում, չնայած ջերմաստիճանը ցածր էր զրոյից։ Սկսել արդեն, ժամը, գիշերվա, ուրեմն 1:45, Մաշտոցի Պուրակ, Երևան, կենտրոն, ուրեմն կարիմատն ենք բացում, տիգետնի վրա փրենք, փորձենք տեղավորվել, պարկել, ընդեղ երեխեքը նստարանների վրա, նստոտած են, վրանում երկու հոգի ունենք, իրար գլխի հավաքված, մի խոսքով մեր Առորյանը Մաշտոցի Պուրակում գիշերը, միացեք, երկու գիշեր դեռ կա, կհասցնեք։ Իմ պայուսակի մեջ։ Համար տասնիվ դրել էինք, լավ։ Դարյունը ձեզ գրող տղներ, իր կարմիր գույնով սարեն է ներկել, իր կարմիր գույնով սարեն է ներկել, դուք որ կյանքը ձեր, մեզ նվից նվեր, որ սարերը մեր չմնան անտեր, որ սարերը մեր չմնան անտեր, ես գիտեմ եւ դա է իսկությունը, ձեր երդում է գիններ ձեր այան, նոր ծնվածների ալիությունը, կապվելու է ձեզ հետ անպայման։ Հիասկան ճանցավ գիշերը, մենակ զարդկանց եմ կիս ծավոտ, մնապես շատ լավ։ Հակազի արջանքությում եմ խտացած կատը։ Ենդեղից էր խտացած կատով թե։ Շները գալիս էին, ռուս։ Իդես չէ կողքի դրած կոշկնի տանում էին, նրամար եստիկ կոշկնի դելել մեջ տեղը։ Նորմալ, շատ լավ, ոչ մի միջադեպը տեղը չի ունեցել, ամեն ինչ նորմալ, հանգիստ, ամեն ինչ անցել է օքեյ։ 22 թե 25, 22-ից 25 դատանվել։ Ձայները չեն բարձրացել, ամեն ինչ նորմալ։ Բավական, ամեն ինչ նորմալ անցել։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը հաղորդագրություն տարածեց, որ մարտի 13-ին Վայոցձորում գտնվող Մոզերովի քարանձավում տեղի է ունեցել փլուզում։ Քարանձավի առաջին մուտքից 20 մետր հեռավորությամբ փլուզվել է մոտ 50-ից 70 խորանարդ մետր հողազանգված, մասնակի փակելով երկրորդ մուտքը։ Մենք այսօր կայցելենք Մոզերովի քարանձավ և կփորձենք տեղում պարզել, թե ինչ է տեղի ունեցել։ Մանրամասները կանաչ լուրերի հաջորդ թողարկման մեջ։